Ողջույն։ Ողջույն։ Օկտեմբերի 10-ն, հա՞։ Նոյեմբերի 10-ը։ Լավ թող լինի նոյեմբերի։ Լավ։ Նոյեմբերի 10-ը, ժամը 4-ը, 16 աստիճան ու այս հենց երկինք։ Ուզում եմ խոսեմ Լուլուի կոմենտի մասին, որը առանց չափազանց անցնելու ասեմ, ինձ ցնցեց ուղակի։ Հենց ստացվեց, ես ժամը 2-ին զարթնեցի ու այնտեղ գործեր կար, ինչո՞ս է ծախում։ Ես լավ հայտարարում եմ ժամը 2-ին։ Ուզում եմ ասեմ, հենց Լուլուն գրել էր, ես կարդացի, էլի։ Գնացի։ Հա, ես մտածում եմ ցերեկ։ Չէ, ցերեկը 3-ին եմ զարթնել։ Ու գնացի, պարկեցի, մի խոսքով քունս չէր տանում, անդադ պտտվում։ Ասեմ ինչի, հայր ջան, այդ ամենը ինչ որ Լուլուն գրել էր, ինձ համար բացարձակ նորություն էր, ես բոլորովին գաղափար չունեի։ Հետո անդադ մտածում էի, իսկ ինչի չունեմ։ Նախ ինձ թվում է, ես էլ Անահիտն էլ այդ հասարակական կյանքը, թե ոնց է կոչվում, դրանից միշտ հեռու մարդիկ ենք եղել, մենակ են, որ կոմերտական չենք եղել։ Հետո ռուսական դպրոցում հայրենադարձներ չկային, համնայն դեպս ես ինչքան սովորել եմ, երբեք չի եղել։ Ու ես ուղղակի որ պատկերացնում եմ այդ դասատուն, եթե իմ մոտ տենց բան երեխային ասեր, չգիտեմ ինչ այդ… Ինչ ձևի դու կպատասխանեի։ Ինչ ազդեցություն կթողեր իմ հետագա ամբողջ կյանքի վրա, որտեվ անկեղծ ասած ֆաշիստական ինչ-որ բաների տպավորություն էր, ու այդ սախ կապված այդ աղբար խոսքի հետ, որը ինձ համար միշտ եղել է նենց հենց եղբայր իսկապես, որտեվ չգիտեմ, ես միշտ շատ մեծ հետաքրությամբ եմ այդ մարդկանց վերաբերվել, մոտավորապես ինձ համար ոնց որ ասենք Սինդբադին հանդիպես, որ հեռավոր երկրներից եկել է, ու ինչքան այդ հետաքրքիր է տենց մարդ հանդիպել, էլի, ու հանկարծ սենց մի խոսքով ցնցված ենք ուղղակի, ես էլ Անահիտն էլ։ Բայց գիտես Արմեն, իմ կյանքում, իմ մանկությունում եղել է կին, որը եկել է Հունաստանից, միջայլոց, դուք բարեկամել ունեիք, ենք վերաբերվում, ու բարեկամել ունեինք մամայի կողմից, Էլիզը, հա, ճիշտ է, Եգիպտոսից, դե գիտես այդ… ու լրիվ նորմալ ենք վերաբերվել մենք այդ մարդկանց… այդ խմբերը, բանը, իրանք նենց ինչ-որ հակված են, էլի, տենց անառողջ բանի, ասենք, խումբը ուզում է ինչ-որ մեկին ճնշի, ինչ-որ մի հատ թշնամի է իրան պետք, որ ինքը իրան ավելի համաձուլված զգա, չգիտեմ, մի խոսքով շատ-շատ տխուր պատմություններ, ու անկեղծ ասած… ահաքին Երևանից հիաստափվեցի։ Դե այն օրը Երևանից չէր գիտեի, որ Երևանը մի եսի ինչ իդեալական մի պատուղ է, չի պատուղ չի, բայց հիմա մի խոսքով շատ վատ էր, ու հետո Լուլուից հետո էլ գրեցին մերոնք, այն տղան որ գրում էր, ես պետքա 5 անգամ ավել սովորի, մի խոսքով ոնց որ հրեաների նկատմամբ ինչ որ վերաբերմունք էր, շատ տխուր էր գերմանացիների կողմից, թե չնշես ասում, ոնց որ մենք էինք հրեաներին վատ վերաբերվում, գերմանացիները մի քիչ չափազանցեցիր, բայց ու ես շատ ուրախ եմ, որ այդ անցյալում է, չնայած հիմա հասկանում եմ, որ դա չի կարա տենց լրիվ անցյալում մնա, համնայն դեպս եկեք ես լավ բանով ավարտեմ, սյոտըքի օպտիմիստական, էլի։ Ես հիշեցի, Մարկի մաման էլ էր ինձ ուղարկում, կակրաս այդ թոխմախ գյուղ, այնտեղ աղբարներ կային, երբեք մեր խոսակցության մեջ արհամարություն չի եղել այդ մարդկանց նկատմամբ, ես զարմանում եմ։ Բայց Լուլուի ու մերոնց խաթեր, արի այդ աղբար խոսքը լրիվ հանենք մեր լեքսիկոնից։ Բայց ո՞նց հանենք, ես սովորել ենք այդ խոսքին, ու հիմա շատ դժվար է։ Դե դժվար է, դժվար չի, մի կոմից տխուր է, գիտես, որ նորմալ խոսքերը ինչ-որ անպետք մարդկանց պատճառով դառնում են, իմաստը փոխում են ու դառնում են վիրավորական։ Մենք էլ պետք է իրանց
Հարմարվենք այդ խոսքերը հանենք մեր լեքսիկոնից։ Այո, շատ տխուր է, բայց կարծում եմ ճիշտ է սյոտեկի հանել, որտեվ ես հասկանում եմ այդ մարդկանց մոտ ինչքան վատ ասոցիացիաները անկախ իրանցից այդ խոսքի հետ կապված սկսվում։ Չթողեցիր էլի, հենց լսեցիր, ուզում եմ օպտիմիստական բան միանգամից։ Ես էլի ուզում եմ խոսք ասի։ Հա՞։ Այո։ Ոչ օպտիմիստական։ Չէ, օպտիմիստական հենց։ Հա՞։ Որ ես իմ ջահել երիտասարդ ժամանակներում ոչ մի վատ իմ շրջապատում վերաբերմունք այդ մարդկանց նկատմամբ չեմ տեսել։ Հանայի ջան, ես քեզ շատ շատ լավ հասկանում եմ դու ինչ ես ասում, դու անկեղծ բնական մարդ ես ու տենց ինչ-որ հնարած բաների շատ դժվարությամբ ես տրվում, իսկ դա իհարկե լրիվ հնարած բաներ էր ու չգիտեմ, անգրագիտության, թե տգիտության, թե ես իմ ինչ ասեմ, ես կեզ ասեմ իմիջայլուց, այդ դասատուն, որը տենց բանը արել էլի, դա դատական գործ է իրականում, ոչ թե քննարկելու ինքը ճիշտ է, թե սխալ է, դա պետք է դատվի ուղղակի։ Դե աշխատի, թե չաշխատի։ Բայց ես նույնիսկ հիշեցի… Ինչ աշխատելու մասին է խոսքը, դից մարդը իրանք ունի, դասատու աշխատի։ Ես հիշեցի իմ պապիկը, ոնց այն ռումինահայ մարդկանց տեսավ կայարանում, լաց էր լինում այդ կինը, ոչ տուն, ոչ տեղ, խապելով այտենց մեր պետությունը բերեց էստեղ ու այդ կինը չգիտեր ինչ անի, իմ պապիկը տարավ իրանց, տեղավորեց իր արեստանոցը, ոչմ ես միշտ լավ վերաբերմունք եմ տեսել այդ մարդկանց նկատմամբ, զարմանում եմ ես։ Դե ինչ ասեմ, Աստված մեզ երևի պաշտպանել է այդ երևույթներից, բայց հիմա առավել ևս ցավոտ է այդ սաղ իմանալը։ Սենց ժողովուրդ ջան, օպտիմիստականս ողջներ, չգիտեմ, Անահիտը կթողի ասեմ, թե չէ։ Հիմա արդեն ես կլեռնեմ։ Ես անկեղծ ուրախ եմ, որ մենք այս մեր փոքր խմբով դիտողների, կոմենտներ գրողի, գրողների այնքան անկեղծ գտնվեցինք իրար հետ, հասանք այդ կետին, այդ անկեղծության, այո, տենց բաներով կիսվեցին, կիսվեցին, այո, մարդիկ ծաները տենց բաները հիշել, առավել ևս կիսվել, բոլորին շնորհակալություն, ինչ ասեմ, էլ տենց բաներ չլինի երբեք։ Դե ես գնամ, Անահիտ ջան, գիտես գործերս, արդեն ես ուշացա։ Քեզ հաջողություն, Արմեն ջան։ Այո, երացից դեկվեցինք, ինչպես արդեն հիմա ամեն օր, նախկին Կիրով փողոց, հիմա Կորյուն, դեկվենք Տերյան, ու արդեն ստեղից երևի կարամ կանգնելու տեղ մանգամ։ Այսօր ընկերոջս պետք է հանդիպեմ, մյուս ընկերը մի քիչ վատ էր զգում, ասեց հաստատ չգիտեմ կգամ չեմ գա, քանիս նա ինգանց տասիրեք, հա, իմոտ դաստեղ անցնենք, դեկվենք Իսահակյան, ես ինչ կանանչա չէ, Իսահակյանը, իմիջայլոց կաղնիներ են, կաղնիներն էլ են ուշ գունափոխվում, ես ինչ աղջը աղպաման չկպով, այն դիմացի մայթից դուս եկավ է,
են, աստեղ խախտման են, ես էլ ստեղ կանգնեց, ինչ էլ լավ տեղը, լավ գնենք շրջադարձվենք, ինչ ասեմ. Շրջադարձվել պետք չեկավ, ստեղ շատ հաջող, ճիշտ է, մի քիչ նեղ էր, բայց խցկվեցի մի կերպ. Ես տաշիր պիցայում լույս չկա, հա, աշկիս։ Այս լույսերը կտրել են, հա։ Այս մարդիկ ուտելիքներին երկար պետի սպասեն, հա, պաստորին։ Ես վեցին պետքա Խաչատրյանի արձանի մոտ հանդիպեմ։ Ու վերջ էլ նկարելու ժամանակ չեմ ունենա։ Դրա համար եկեք հիմա, եկեք հիմա մնաս մի քիչ խուճուճ ճանապարհներով գնանք Խաչատրյանի արձան։ Ինչքան հասնենք, հասցնենք, կզբոսնենք, Երևանով կթաթախվենք, ես ինչ ես, պոնչիկ են սաղկերել թե, են ասել որտեղ լույս չկա, հա ենա դիմացի մայթի խանութներն էլ են մթության մեջ, բայց մետաֆորները աշխատում են ստեղ։ Ես Մալադյոժի հետ անցնենք փողոցը։ Գնացինք։ Հասատու ունեն, ղեկավար ունեն, են մի կես ուզում էր վերև գնար, հետ հրավիրեցին։ Ես փողոց անցնեմ, թե չէ ես երեխեքի հետ դժվար է նկարահանելու գործը։ Իսահակյան, ես ինչ աշխուշ տեղ դարել։ Ինչ են վաճառում, չեմ հասկանում։ Լևոն Ներսիսյան, այն նայում եք ճիշտ դրած գործը ինչ, հետաքրքիր է, չէ՞, միանգամից ժողովուրդը հավաքվում է, ստեղ ինչքան բաներ փոխեցին ու սահնեց կիսատ էր աշխատում, հա, ստեղ դուրս է դրել են, հա, աթոռները, որտեղ Դավիթ ասում էր, ստեղ գտնենք դուրս է նստենք անպայման,
սկսել Գեղարվեստի ակադեմիան։ Ոնց արին շնորհակել են, չէ՞, շենքն էս տեսքը լավացել է մի տեսակ։ Այո։ Լավ, եկեք էս բակով գնանք։ Այն մասերը շատ են գեղել։ Ես եմ բասկետբոլն, հա, հիշում եք։ Լավ բակ է սա։ Իսկական են մեր երևանյան լավ ճարտարապետական տրադիցիաներով կառուցված բակը։ Դենում եք ինչ, բուրակով, սեփական լողավազանով, վերջապես խաղադաշտով։ Այս նոր են սալիկա պատել հաստատ։ Բայց նստարանները լավ վիճակում չեն։ Հա, ես զրուցարանն էլ ա, նորը, տենում եք, ներկած, ժամանակակից տանիքով, բայց նստարանները խեն, անտեսել չէ ասկացը, այսքան գործ են արել։ Որ ասեմ, շատ մաքուրա չէ։ Դեր նստարան էլ չկա, սաղ նստարաններ էլ ներ, կարող ահագին մարդ էլ ներ, չէ։ Սնայած մի քիչ ցուրտ է երկար նստելու համար, բայց դու նստելու տեղ էլ չկա փաստորեն։ Լավն է, չէ։ Հաճելի բակը։ Մեքենաներից առանձնացած ես տարածքը, երեխաները կարան էլ այստեղ ժամանակ անցկացնեն, օրինակ ձմեր պապի սարքին։ Հա, մերոնցից Դավիթ Արմանին գրել էր Արմեն ջան, նեգրը շատ փիս խոսքա։ Այո, Դավիթ ջան, ես մի օր զարթնեցի ու զարմանքով իմացա, որ այդ դառելա փիս խոսք, որտեղ իմ երիտասարդ ժամանակ դա նորմալ խոսք էր ու նշանակում էր այն, ինչ որ հիմա սևամորթ են ասում, ուրիշ ոչ մի բան։ Ասենք Մայակովսկիի մոտ կա ոտանավոր, որը մենք դպրոցում սովորել ենք, որտեղ սերով դիմում է սևամորթներին ու ասում է նեգր։ Դա ընդունված էր ու բոլորովին անպատվանք չէր։ Էլ չասած սովետական լիքը
պլակատներում դեվր այն ժամանակ ապրես սովորելա կարծում եմ բերի համամիտ են ինձ հետ, որ դա վատ խոսք չի եղել ակին ժամանակ, բայց այ երբ դարավ չնկատեցի, մեկ էլ մերոնք գրեցին, «Վայ, պարոն Արմեն, ես ինչ ասեցիր, այդտեղ ավելի բան իմաց ընկերներիս հետ խորհրդակցեցի ու հասկացա, որ այդ մոմենտը բաց եմ թողել»։ Լավ, երեք բան կարծում եմ կարելի է փոխել, որ ոչ մեկը չնեղանա։ Հերյան շատ անհավես համաձայնվում եմ, որտեղ ջհուդը բացարձակ հայերենում վատ խոսք չի եղել, որ մի քիչ ինտերնետում նայեք, ես հիմա հավես չկա այդ սաղ պատմելու, կհասկանաք, բայց որ ինչ-որ մեկին նեղացնում է ու վատ մտքեր է բերում, ես համաձայն եմ փոխել, սևամորթը կընդունենք ու աղբարը կհանենք լեքսիկոնից։ Ճիշտ ասած, մի քիչ ցավով եմ համաձայնվում, գիտեք ինչ է, մի հատ դեպք եմ միտքս գալիս, ես իմ գործը, որ նորը սկսեցինք այդ ծանր տարիներին, մութ ու ցուրտ, իմիջիայլոց մարդկա այդ խոսքից էլ է նեղանում, հիմա պատկերացնում եք, չէ՞ ինչ դժվար անենց խոսալ, որ բոլորին գոհացնես, դրա համար ես մի հատ ուրիշ բան եմ առաջարկում, այդ լեքսիկոնին տենց բծակ խնդիր հետևելու տեղը, այ հիմա ես պատմությունը կպատմեմ, ուրեմն այդ մութ ու ծանր տարիներից հետո մենք ես երկու ընկերոջս հետ ու մի հատ էլ լավ տղա ենք քդե չորս հոգով, մենք էինք այդ հղկումը անում հատակների, մի հատ հաստոց էինք, լավ այդ ուրիշ պատմություն, մի խոսքով հղկում էինք, Թոխմախի կողմերը ինչ-որ մի հատ առանձնատուն էր, այդ գործն էինք անում, բայց ես այդ տարիներից հետո հիվանդություն ձեռք բերեցի, խոց էր, ստամոքսի չէ, 12 մատնյա աղիքի, ու ժամանակ արժանակ տենց ուժեղ պրիստուկներ էի ունենում, ու այդ գործ անելու ժամանակ մեկ էլ բռնեց այդ ցավը, այդ ժամանակ չմամխի ինչ-որ այդ կաթի փոշի էին վաճառում, այդ ջրով, որ բացում էի, գործ ջրով, խմում էի, մի երկու ժամով անցնում էր այդ ցավը, ընկերս ասեց գնամ տենամ այս մոտակա խանութներում որտեղ կա այդ կաթի փոշի, ասեցի լավ արի հաց ուտենք հետո, նստեցինք ընդեղ մի հատ ուրիշ արհեստավոր կար, չեմ հիշում մալյար էր թե, մի քիչ հասակով մարդ էր, շատ լավ բարի մարդ էր, նստեցինք իրար հետ ուտելու, սա հանեց, ասեց ես շլորի արաղա ես եմ քաշել, մի հատ խմի, ասեց ես ուզում ես խմեմ տեղն ու տեղը մեռնը, ասես իմ ցավերով, ասեց գիտես մաքուր սրտով խմի, ոչ մի բան չի լինի, մենակ օգուտ կբերի, անենց անկեղծ ասեց, մի տեսակ հավատացի այդ մարդուն, վեկալա չեմ հիշում ինչ ասեցի, ինչ որ սիրտս նենց մաքրեցի, ինչ որ մի հատ խոսքեր ասեցի ու խմեցի, պատկերացնու եք, չէ անցավ, էլ կաթի գնալ էլ պետ չեղավ, ու հետո հիմա ասեմ կարողա զարմանաք, բայց մի րոպե անջատեմ ստեղ, այդ մարդու ասածը ինձ ուղեցույց դարավ, գիտեք,
Ու այդ հիվանդությունը իմ մոտ անցավ։ Այն ժամանակ, երբ որ այդ բժիշկը, որը հայտնաբերեց ինձ մոտ, մեր բարեկամներ, ինքը ասեց, շատ դժվար անցնող հիվանդությունը, համարյա չի անցնում, բայց դու պետքա քո ճանապարհը գտնես, ոչ մեկի խորհուրդներին մի լսի, ինքդ նայի, ինչն է լավ ազդում, ինչն է վատ ազդում, այդ առաջի հոյակապ խորհուրդն էր, որ ես ստացա։ Ու փաստորեն այդ երկու մարդկանց շնորհիվ այդ հիվանդությունից ես ազատվեցի մեկընդ միշտ։ Հիմա այդտեղից վերցնենք այդ մաքուր սիրտ այդ մարդու ասածը ու տեղափոխենք այս խոսքերի խառնաշփոթ աշխարհը։ Ժողովուրդ ջան, եկեք հետևենք, որ ասողի սիրտը մաքուր լինի, թե հիմա ես կասի, թե են կասի, մաքուր սրտով ասած մարդու մոտ դա մի բան է նշանակում, իսկ չար ու վատ մարդու մոտ լրիվ նույն խոսքը ուրիշ բան է նշանակում։ Մենց որ եկեք այդ խոսքերի հետևից այդքան չընկնենք ու զբաղվենք ամեն մեկս մեր սրտի մաքրությամբ։ Լավ չլսվեց, մեր սրտի մաքրությամբ։ Էն Բաղրամյանով մի մոմենտ գնացի, հա չէ, էլը շուտ է, եկեք մի հատ էլ անցնենք Բաղրամյանը։ Յոթ, կհասցնեմ։ Մեզ հրանց էլ մի քիչ ուշատալի, բարի հաջող անցը, մի հատ էստեղ անցնենք, գներեք զանգ են տալի։ Հա, երրորդ ընկերներ ցավոք չի գա, մեջ գնացավում։ Ինչ հեշտ են, չէ, քաղաքից տարածքներ կտրվում, այ հիմա ես տեղը, որ անցնում եմ, հեսա են կողմից ցույց կտամ, հարց ա ծագում էլի, ինչի համար է այս տարածքը սենց կտրվել, վերցվել, նստեղ նայեք, ես ինչի նման արինակ, հա հանգիստ ուղիղ գնում էինք մեզ համար, հիմա բարձացի, ինչի, ստեղ էլ նստած հաց են ուտում երևի, հիմա չէ երկե մարդ չկա, մի խոսքով, Ես այս էլի սպուտնիկ է կոչվում, հետաքիր է, հա, ուղղակի տուրիստական, հա, ես սովետի վաղ լուրջ հիմնարկ էր, որում ես ոչ մի անգամ չեմ եղել, որտև ստեղ կոմերտական պուճովկաներ էին, ենով աննվագում։ Հա, երևի են պերույի երաշիշտներն են, չէ, իրանց ձայներն է գալի, մեջ լավ խաղողը, ես ինչքան սեց խաղող եմ տենում, էդ մի ընկերս մի անգամ սրամիտ ասեց, ասեց, ես խաղողը ոնց էլ իմանում է իրանով աջրում, գնում է մոտը,
Այս փողոցը Ստեփան Զորյան էր կոչվում, բայց սաղ ցուցանակները հանած են, արդեն չգիտեմ։ Հավա հիմա ոչ մի կերպ չի կոչվում։ Որտև գիտեք, այս շենքերը հասցեն Մոսկովյան, հա՞, այս կողմինը։ Իսկ այն կողմը մի քիչ հասցեն Սպինջարյանը։ Ու ես վախենում եմ, որ Ստեփան Զորյան հասցեով ստեղ շենք չկա, Ստեփան Զորյան փողոցի վրա ցուցանակներն էլ չկան, ներքևը հաստատ չկա, բայց այ վերևը լավ էլ հետ չեմ գնա։ Այդ գիտեք չէ, եթե ժամադրված ես ու ժամանակը շատ է, ամենամեծ շանսեր ունես, որ կուշանաս, որտև արխայնանում ես չափից ավելի ու վերջ ուշանում ես։ Նկարիչները գործից հետո որոշեցին մի քիչ հաց ուտեն։ Լավն են էլի, չէ՞։ Ես էլ այնքան անուններ տվեցին, էլ չինար, էր սոսի, էլ չասած պլատան, կլոն, մի խոսքով անունների աշխարհը բարդ է։ Այստենց հետաքրքիր խոսք կա, չէ՞, հայկական, որ ասում է, արա դե ինչ ես ամեն ինչին անուն դնում, այդ չէ։ Այն ինչ է, ինչ որ են մասը շատ են այդ միկրոավտոբուսները, էլ մի հատ անցնենք։ Ես աչքիս բանը հանրահավաք է, հա՞, ոնց որ թե օպերայի բակում։ Ես վերջի ժողովուրդն է հավաքվում։ Ես էլ Ժերար Դեպարդիեն, ընդունվում է դիմանկարների պատվեր։ Հա, ինչ-որ շատ-շատ են, ոստիկաններ են, լող։ Ճիշտ ասած, լոխը ես ռուսերեն չասեցի, այլ որպես Ղարաբաղյան խոսք ասեցի, ոստիկանների մասին վատ բան չմտածեք։ Ահա, այս սրճարանն էլ վերացավ։ Սրանք փաստորեն, որ փակվում են, փակվում են, որտեղ ձմեռային սրահ չունեն։ Սրանց բան հարցնեմ, մեկը նորմալ պատասխան չեն տա, բայց եկեք մի հատ համենդպս գնամ փորձեմ։ Չէ, պատասխանեցին, հանրահավաքը անցկացնողը բևերն ասեցին, դե ազգային բևերը, չէ՞, լավ։ Մեզ մնաց փողոց անցնենք, մի հատ էլ ժամը նայեմ, որ համոզվում եմ, որ չեմ ուշացը։ Ահ,
Դեմ ինչ են սարկում, Ֆրանսիայի հրապարակում։ Չոր անհասկանալի։ Տոնացարը, ավոն սր հայոր, թե չէ։ Հա, ամնեն դեպես նոր տարու են լուսավորությունն են անում։ Հիշում եք ստեղ անցյալ տարի կոներ էին տենց լուսավոր։ Մի հատ էլ Անահիտը խնդրեց բարձանամ Գևորգի նստարանը նայեմ, որտև ասեց 40-ն է մոտենում։ Այդ արդեն Դավիթի է, տեսա Դավիթին հանդիպեմ։ Աստեղ էլ լույս չկա, հա, անջատած է, սվետաֆորը չի աշխատում։ Բայց ֆիլհարմոնիայում չի հասկացվում, կա թե չկա, ինչ-որ… Չէ, կա, թույլ է, բայց վառվում է։ Հա, հենա Դավիթը զանգ էր տալի իզուր պաստորեն։ Այս ենց գեղեցիկ ընտանիք հանդիպեցինք, տեսեք ինչ լավ երեխ եք են։ Մենա կամերայի վրա են խելոք։ Չէ, պետք է խելոք, թող ելնեն նենց, ոնց որ կան։ Մերսի շատ։ Աշխուժ երեխաներ են։ Մենք պաստորեն հանդիպել ենք մի անգամ, ես անկեղծ ասած չեմ հիշում։ Դուք Երևանում եք ապրում։ Արդեն հա։ Արդեն հա, իսկ այստեղ հափոխվել եք այսինքն։ Այո։ Շատ գոհ եք, շատ եք սիրում։ Հա, շատ գոհ եք։ Շատը ձեր վիդեոներից հետո եք մեկ։ Հա, տենց որ Մոսկվա էինք ապրում, ամեն օր լայվ էինք ձեր վիդեոները։ Բժ կարծիքը հիշեցի։ Դա, каждый день։ Մի վարկան ես կամերան փոխեմ, որ լավ լս։ Կամ գիտեք ինչ, եկեք ձեզ իհարկե շուշտալը շատ հաճելի է, բայց ձայնը լավ է, երբ որ դուք հետևից եք կանգնում, եկեք հետևից զրուցենք։ Մենք ամեն օր նայում էինք ձեր վիդեոները, ամուսինս գործից գալիս էր, միացնում էինք, ու ձեր այդ началан ողջույն, մենք всегда говорили друг другу ողջույն։ И смотрели у сенс կարոտած նայում էինք ու получали большое удовольствие։ Ինչ դուք Երևանում եք ծնվել երեխեք։ Մենք Հայաստանում ենք ծնվել, բայց ոչ Երևանում։ Ես ծնվել եմ Աբովյան քաղաքում, ամուսինս Արմավիր։ Արմավիր։ Այն վաղ հոկտեմբերան է։ Հոկտեմբերան, ճիշտ է։ Գնացիք հոկտեմբերան, եկաք Արմավիր։ Հա։ Իսկ հիմա ասեք, որտեղ եք մնակվում։ Մանում են։ Մանում են։ Մանումենտում, տուն եք առել։ Ձեր ծնողների տանն եք առել։ Ծնողների տանը։ Հա, բաշխորեն ձեր ծնողները Երևանում բնակարան ունեն։ Ունեն, հա։ Ունեն, ես հաջողվեց ունեն արստեղ։ Իսկ գործը ո՞նց է։ Գործը գործ երեխեք։ Հա, գտել եք գործի հետ այտենց մեծ խնդիրներ ես չեմ տեսնում, որովհետև ամենտեղ պահանջարկը կա էլի։ Էդ ինձ նենց դուր է գալի երիտասարդների համար, որ հումոր է։ Ես էլ դեռ երեխեքի հետ եմ։ Մի րոպե, Դավիթ այնտեղ երեխեքի հետ չարություն է անում, շեղում է ծնողներին։ Այսինքն չար ընկեր ունեմ, դուք ձեր երեխաներից եք բողոքում։ Ալես։ Սվետ, սվետ, դա, դա։ Ահա, ես իհարկե երեխայի համար պատկերացնում եք ինչ։ Հետաքրիր բանը։ Շատ նոստալգիա ենք ապրում, երբ որ Երևանի մասին վիդեոներ նայում ենք, որտեղ 2020-ական տարիներն էլ Երևանում անցել։ Բայց ես հատուկ վիդեոներ եմ անում, որ ձեզ քաշեմ բերեմ։ Նոր եք անում։ Ցանցերի մեջ ենք գծ։ Շատ ուրախ եմ երեխաներ։ Իսկ մասնագիտությամբ ի՞նչ է գործ, այնց հեշտ գործ է գցել։ Ես մասնագիտությամբ ֆիլոլոգ։ Ահա։
Բայց դեռ չեմ կարում աշխատեմ, որովհետև երեխեքս դե բարձա, հա, այն էլ sense ակտիվ երեխան է։ Հա, դրա համար սպասում եմ, որ պարտես կանչեն երեխեքին ու ես էլ կսկսեմ աշխատել։ Հա, պարտեսը լի չի հաջողվում, հա։ Հենց որ չէ, մենք հերթի մեջ ենք, բայց այդ պետական որ կան, հա, հա, ուզում ենք պետականը փորձենք տեսնել։ Իհարկե, այնպես է թանկը էլի միքի։ Այնպես հա, թանկոտա ճիշտ, հա։ Թեկուս դաշը միջազգային ասես մասշտաբներով կան, կան նեցերը, որ միջազգային միջազգային ինչ են հասնի, ես ես ասեմ։ Բայց գինը, հա, միջազգային։ Հիմա ես ես ասեմ, կզգաք, որ չէ։ Ուրեմն քրոջս տղան Նյու Յորքում է, բանկապարտեզ, գիտեք ինչ արժի։ Իրանք ճիշտ է Մանհեթենում են ապրում։ $4,000 Օգո։ Ամսական։ Իրանք 2,000-ով են վերցրել, որ կեսօր գոնե երեխուն պահեն։ Նենց որ միջազգայինները սոսկալի են։ Հա։ Լավ ենք բրցել հենց։ Երևան թանկ է իհարկե։ Հա, հա, մի քիչ որ նորմալ պարտեզա, ասենք մի 150,000-ից ոնց որ սկսեմ։ Ճիշտ է, մենք հանդիպել ենք 250,000 ու ավելի բարձր։ Իսկ ասենք նույն Ամբովյանում մի 50,000-ով կարելի է գտնել։ Հա, պատկերացնում եմ։ Իսկ Ամբովյանում ունեք տուն։ Ունենք վերին պտղնի, սեփական տուն։ Ամբովյան չհասած, գիտեք, չէ՞ երևի դուք մի անգամ նկարել եք պտղնին, բայց ներքինն եք դուք նկարել, մեր վերևին։ Դե տուն ունենք սեփական։ Հա։ Բայց որոշեցինք Երևանում ապրենք։ Մենք Երևանը եկեք դուք ավելա փող հավաքեք, մի հատ մեքենա առեք։ Երևան շատ արագ կմտնեք։ Ես մասիվում եմ ինչ, համարա ոնց որ վերին պտուղն էլի։ Հա, մենք գիտենք, հա։ Այն մասում մինչև գալիս եք, հասնում եք մեզ, ոչ քցանում կա, ոչ բան երևի։ Դե հա, հա։ Դե մենք դե ամառն ենք ապրում, հիմա բան ենք։ Էստեր արաբկեր։ Հա։ Շատ հաճելի է ձեր դեմքերից էլ երևում է, որ գոհ եք կյանքից եւ ամենից։ Հա։ Կարամ ենթադրեմ, որ ինչ էի մաս իրարված եք։ Այո, կարակ, միանշանակ։ Ես ինձ ուրախացա, որ ես լույսերը տեսա, որ դնում են, որ հիմա սկսեմ։ Նոր տարին, չէ՞։ Այո։ Դա։ Հա, իհարկե ես բաները թողել գնալ վերին պտղնի մի քիչ։ Չէ, վերին պտղնին չէ, հիմա Երևան, ամառը կգնանք երևի, դա որպես դա։ Հա, բարժա, ամառանից, հա։ Ամառը ընդ լավ է։ Մենակ ինձ մի հատ հարց մնաց անհայտ։ Ամուսինը ինչ է աշխատում, ինչ է մասնագիտություն։ Մասնագիտությունով ես բնապահպան եմ։ Ահա։ Բայց մեքենաների հետ, տրանսպորտի հետ այդ գործի մեջ եմ խորացված։ Հա։ Լոգիստիկա այդ տիպի ու Հայաստանում։ Այսինքն մեքենա եք վարում, թե ինչ որ ուրիշ։ Չէ, լոգիստիկա դա երբ որ, ну, դիսպեչերի պես էլի։ Հա։ Այդ տիպի։ Եթե ինչ ֆիրմայում եք աշխատում, Արտասամանյան թե հայկական։ Արտասամանյան, հա։ Արտասամանյան ու ստեղ շատ կա, ես նկատել եմ, որ տենդենցիան կա։ Ահա։ Ну, ես ու ապագա էլ եք տեսնում։ Ապագա տեսնում եմ, հա, ու իմ դուրս շատ եկա, որ ստեղի ջայլները արդեն համ ռուսերեն գիտեն, համ անգլերեն գիտեն, ամեն հայերեն գիտեն։ Այդի մեծ մեծ պլյուս է, հա։ Ցույցը շատ խելացի է։ Հա։ Քեփս գալիս է որտենում։ Դե լավ, երեխեք ջան, շատ-շատ շնորհակալություն։ Ավելորդ ասել, որ շատ հաճելի էր։ Բայց արագացրեք Դավիթը, ոնց որ ձեր երեխաներին ուզում է տանի։ Դե երեխաներն են Դավիթին ուզում տանեն։ Ոնց վեցած թոր։ Հա, հա։ Ահ, կոմոդ, հա, Դավիթ, ես ինքը սաղի խապում, ասում են քեն։ Մի րոպե, երեխե, ձեր անունները չիմացանք։ Հայկ, Անի։ Հայկ եւ Անի։ Եղավ, վաղը առավոտը նայեք։ Հա, մենք գիտենք։ Փանատ։ Մենք ծովսեն փակա։ Փակա։ Երկուսն էլ տղա են։ Էս աղջիկա էս մեկը։ Ախ, այ հիմա իհարկե աղջիկա, ոչ մի կասկած։ Ստեշում։ Տեսակ ինչ լավ ընտանիք էր։ Դավիթ ջան, արի մի հատ նայենք, էլի Գևորգի նկարը կա։ Հա, ստեղից տեսնում եմ, որ կա։ Ես ապրում եմ։ Ահա, մոնիկո։ Հա։ Ահա։ Ինչ ալոս դե գիտեք,
Դավիթը շատ-շատ էր սիրում Գևորգին։ Հոյակա պանձնավորություն էր, հոյակա պանձնավորություն, տաղանդավոր։ Դու գիտեիր, որ ինքը Մոսկվայում ահագին ժամանակ ապրել է, նվագել է, ահագին հաջողություն ունեցել ակումբներում, բանում։ Բայց հետաքրքիր է, չէ՞, որ ոչ մի անգամ չէր ասում, դա համեստ էր։ Ես հեսա, որ հրաժեշտ եմ անջատենք, էլի բաներ կպատմեմ։ Կարոտին ենք արձանել տղային։ Այո, ու դեր երկար կկարոտենք։ Ֆրանսիա հրապարակը Անայտը ասաց, որ փացավ։ Ճիշտ է, հոյակա պանձնավորություն։ Հայր ջան, դե լավ մնաք, միշտ առողջ և խաղաղ երկինք։ Ես ընկերներից չեմ ուզում շատ ծանրացնեմ նկարահանումներով դրա համար։ Դե վերջ։